Այս գեցվածքի ընդիմաց լավագույն օրինակը, որ ես գիտեմ, Ռոդեզիայի օրինակն է։ Մեր եդացած ծերութեն շատեր այս բառը չեն լսած, որովհետև այսօր Ռոդեզիա չկա։ Մոտ 55 տարի առաջ Ռոդեզիան բաժնվեցավ երկու պետություններու՝ Զամբիա և Զիմբաբվե, և մայրաքաղաքը, որ Սալզբուրգը կոչվեր, մնաց Զիմբաբվեի մեջ և վերագոչվեցավ Հարարե։ Բարեպաղ ցուցակցությամբ, երբ ես Զիմբաբվեի բրազիլական դեսպանատան մեջ աշխատեի, Զիմբաբվեի Հերալդ Թրիբյունը ուզեց նշել իրենց թերթի 100-ամյակը որպես շարունակություն, Սալզբուրգի Հերալդի շարունակություն, և այդ պահում մեջս միտք արտընծավ, որ եթե սրանք 100 տարի առաջ գային, ուրեմն ցեղասպանության մասին փամը կրած պետք է լինեին։ Եվ քանի որ ի պաշտոնը ես չէի գնալ հետախուզական աշխատանք կատարել, վարձեցի ժուրնալիստներ, որպեսի թերթի արխիվներ և հայոց ցեղասպանության վերաբերյալ բոլոր հոդվածներ հանեն, ավելի ուշ վարձեցի ուրիշ ժուրնալիստներ, որ վերահսկեն իրենց աշխատանքը, և հասա այն եզրակացության, որ բոլոր հոդվածները նկարահանված են, կոպի եղած են, և ցերքից մեջ կա դիսկը, ուր երգիրը, որ Հայաստանի ուրլալա ճեպքեր, Ռոդեզիան, ուր հայտնագիչը չկար, բայց որպես պատկարելի անթրիախով ստեր, վկայություն տված է օրվա իրականացություններու մասին, և հայոց ցեղասպանության վերաբերյալ բավականին հոդվածներ կան։ Այդ հոդվածներն մեկը ձեզ շատ կերակրել է, որովհետև ճերմանացի դիվանագետ դնեցակետը այդ տարիներում ուսումնասիրած է, որ Թուրքիո տված դնդեսական վնասը մեկ քաղաքին ինչ մեծ գումարի միլիարդներով հասնող վնաս եղած է։ Այս օրինակը ինձ համար կարևոր է, որպեսզի մենք իրավաբաշխորեն քաջությունը և խիզախությունը ունենանք ստեղծելու հանձնաժողովներ, ուսումնասիրելու մեր անգլերեն դսեն tangible և intangible, շոշապելի և ոչ շոշապելի վնասներ։ Շոշապելի վնասները բարձ է, այսօր աշխարհում շատ են դիվանագետներ և դնդեզագետներ, որոնք կընդունին, որ Թուրքիո վերականգնումը եղած է հայկական հարստության թավանի հիմունքին վրա։ Բայց խնդիր ունի երկրորդ երես։ Այդ նեոգես միլիոն մեր նահատակները, միլիավուստանային, զավակ միլիոնային, այս պարոյական երեսը, պարոյական պաշինը շատ դժվար է քննարկել։ Ուստի մենք հիմա պետք է քանի բանջում ենք, ասում ենք հիշում եմ և բանջում, բայց մինչև օրս չենք լսած, ինչ ենք բանջում, մեր բանջը ինչի շուրջ է, ամեն մեկ գլուխեցյան մեկ չէ ելել։ Պետք է միջազգային հայկական հանձնաժողովը ստեղծվի, մասնակիցները պատրաստած, որ ուսումնասիրեն ներգրած վնասները tangible և intangible, շոշափելի և ոչ շոշափելի բաժիններով համտերց, և մեկ բերան աշխարհին ասենք, մենք բանջում ենք այսքան միլիարդ դոլար փոխադրություն եղած tangible վնասի համար, իսկ intangible-ը, որ չի չափվիր, այնքան մեծ է, որ դժվար է անոր քննադատանը։ Ես շնորհավորում եմ այս գիտաժողովը կազմակերպողները, որովհետև ժամանակն է արդեն, որ մենք խոսքի գործի անցնենք, հիշում եմ և բանջումը քիչ է, միշտ պիտի հիշենք, բայց արդեն պետք է բանջենք թիվերով, իրավաշխորեն, և մեր բանջքը առալ աշխարհի առաջ համարձակ արտահայտենք։
Tışmat apar Turkmenutuna vidi şavuna geyerci tovagan uçuna. Turkmenutuna vidi şavuna ge inhir tabrosi şavuna uçuna. Yerevi ner bart gibi diyella Turka martatsın el. Turka Turki vicagen martu vicagi parçatsın el. Vorbes irek al katuçun oynanan orma ıntunelu Tsegasman uçan ilagan uçuna. Yer vınasut hadusman masin konkret kariyer araçlarına. Şunlar geldi.